հենց այդ կենացով էլ սկսենք։ Քեզ հետ ասել խոսելը համ սեր է, համ մուրազ է։ Այսպիսի երաժշտական թողարկում է լինելու, ես խոստանում եմ։ Էլի պիտի երգի։ Այո։ Ես հոնի արաղուրդ ու որտեղից եք Քաշածա։ Ինձ թվում է, որ Արսենի հետ չլիներ մասնակցությունը, ես երևի շուտ արդեն կամավոր դուրս է եկել։ Իսկ ով է ամենաանաչար ժյուրին։ Քլունգը ֆռում է գարիկի վրա։ Շարմաղ դեմքը կարմիր խնձոր, լուսնի նման բոլորացել։ Ողջույն, այսօր թիվ թվաբանությունը մի քիչ ժողովրդական է լինելու, բայց այսօրվա մեր արտիստը շատ էքսպերիմենտալ է, վերջերս այնպիսի բան է արել, որը անսպասելի էր իսկապես, ամբողջ հանրության համար։ Արսեն Գրիգորյան, նույն ինքը Ասո, ողջույն Ասո ջան։ 1000 բարի։ Խնդրում եմ այսօր նույնքան էքսպերիմենտալ լինեք, ինչքան երկու աստղի բեմում եք վերջերս։ Ինչը կապ նախ միջև զրույցին անդրադառնալը կամ միանալը ձեր հետ զրույցին, ուզում եմ ասեմ ոդկս խերով լինի ձեր տաղավար, շատ ուրախ եմ հրավերի համար։ Հրավերի թե հրավերքի։ Հրավերի համար։ Ուրախ ճիշտ է ասում։ Այո։ Եվ հատկապես ձեզ հետ զրույցի մեջ մտնելով Ինձ թվում է շատ բաներ կսովորեմ, որտեղ ես իմ ամբողջ կյանքում թիվ թվաբանություն ոչ սիրել եմ, ոչ էլ հասկացել եմ։ Ես ոտքից գլուխ հումանիտար մարդ եմ, այնպես որ թիվ թվաբանությունը միայն խաղ է, փորձելու ենք գուշակություններ անել, իդեպ առիթից օգտվեմ եւ պատմեմ մեր ռոբոտիկի մասին, արհեստական բանականությամբ վերաբերված։ Այո, 963 է կոչվում։ Մի դարքեն խիա, պետք է կանաչ կարմիրը ներ, կարմիր կապուտը ներ, խիա կանաչ, ոսմացա նոր ծառայություն է ինչ-որ։ Նոր ծառայությունը հարցեր է տալիս։ Ինքն է տալիս, թե մենք հարցնում ենք պատասխանում։ Չէ, ինքը հարցեր է տալիս, մենք փորձում ենք գուշակել այդ հարցերի թվային պատասխանները, գրում ենք գրատախտակին եւ ում թիվը ավելի։ Այդ գուշակ բառի հետ կապված ուզում եմ մի բան ասել։ Ախ գուշակ է, բուրմունքը մանուշակ է, քեզ հետ ասել խոսելը համ սեր է, համ մուրազ է։ Այսպիսի երաժշտական թողարկում է լինելու, ես խոստանում եմ, տեսեք ինչ է լինելու։ Լսենք առաջին հարցը ու անցնենք արդեն երգերին, գնացինք։ Միջինում քանի կենաց են խմում հայկական հարսանիքի ժամանակ։ Արդեն ես կարամ հաշվեմ, բարով տեսանք, հարս ու փեսա, ծնողներ, քավոր, տատի, պապի, բարեկամներ, քույր եղբայր, բանակը, երգիր, ոչեմ 9-ից 10 կենաց։ Ուրիշ բան չկա։ Կա, որ ասում է տերև, ծառը կենացն է խմում, տերև, այտենց էլ է ստացվում, չէ շատ կա, ասենք բացի բանակը, մի հատ ասենք, եթե ասենք մեկի տղաներ ծառայում է, հատուկ զինվորների կենացներ են խմում, բայց իմ կարծիքով 9-ից 10 կենացը դա միջինում նորմալ թիվ է։ Ես շնորհակալ եմ, որ առաջին հարցը ինձ հուշում եք, բայց այսուհետ խնդրում եմ ուղղակի գրեք թիվը գրատախտակին եւ ինձնից թաքուն ցանկալի է, որովհետեւ մենք այնուամենայնիվ մրցում ենք։ Ես։ Ես նոր եմ անգլերեն սովորում, ինքան անգլերեն երգեցի բաներ եմ սովորել հագի։ Յո։ Դե չես անգլերեն չի։ Լավ, 9-ից 10-ը, չէ, ասում եք։ 9-ից։ Ես մի երկու կենացել ավելացնում եմ իմ կողմից։ 10-ից 12, հա։ Սենց ճիշտ եմ գրել։ Այո, ճիշտ է։ Պատտենք։ Պատտենք։ Ասոյի թիվը արդեն բոլորիդ պարզ է եւ ես կարծում եմ 12 կենաց է խմվում միջինում հայկական հարսանիքների ժամանակ։ Լսենք ճիշտ պատասխանը։ Հայկական հարսանիքների ժամանակ միջինում խմում են մոտ 7-ից 10 կենաց։ Շո, այդան հաղթեց։ Ոչ, հաղթեցիք դու։ Չէ, այդան հաղթեց։ Խոստորում տերունենք իշ։ Точно է, հաշվեցիք։ 7-ից, դե ընդ ասենք, որ զինվորը բանը չավելացնենք, точно ասենք։ Ընտիր։ Իսկ խնդրում եմ, մի կենաց մեր հաղորդման է, որ հենց այդ կենացով էլ սկսենք։ Եթե լուրջ ասեմ, եկեք ավելի լուրջ չասեմ, հումորային սկսել ենք, բարի տեսության կենացը խմենք։ Բարով տեսանքն է։ Բարով տեսանքն է, այո։ Բարով տեսանք, ուրախ ժամանց։ Ես հոնի արաղուրդ ու որտեղից եք։ Քաշածա։ Շատ լավն է։ Մեր ռադիոյում արաղ ենք քաշում։ Հա։ Հա։ Բրավո։
Այս հիմա պետք է մաքրենք, թե մնա մինչև Մաքրենք։ Ինչով ենք մաքրում։ Այ դրանով կողմնորոշվեցիք։ 1-0 է հաշիվը։ Աստղ ջան, հարսանիքների շատ եք գնում։ Ճիշտ ասած, հարսանիքների շատ էի գնում։ Մինչև որ պահը։ Մինչև որ էլ չէ։ տարիքով մեծանալը։ Իսկ ինչով է պայմանավորված։ Դե լավ, կենսախնդությունը չի տուժել ձեր տարիքի հետ։ Չէ, դա իմ կարծիքով դա արդեն հիվանդություն է իմ մոտ։ Խրոնիկ։ Ինչ հիվանդություն։ Տարիքը։ Կենսախնդություն։ Ես չեմ էլ վախենում տարիքից կամ ծերանալուց, որտեվ ծերությունը դա երկար ապրելու միակ տարբերակն է, ով չի ծերանում ջահել չի հասել ծերության ուրեմն։ Ված բան ասում։ Լավ, իսկ հարսանիքներից Այդ հարցին որպես պատասխան ավելի վատ բաներ էլ կա, այտենց անկում ապրեցի, բայց դա նորմալ է, չանդրադառնանք ավելի։ Ինչով պայմանավորված։ Ժողովրդական երգը չեն Չէ, դա արդեն մշակութային հարցերի մեջ ենք մտնում։ Չէ, ավելի շատ կյանքի մեջ արհավիրքների, թոհուբոհի մեջ այտենց խառ բաների հետ կապված։ Լավ, տխուր եւ մի քիչ տրամադրություն գցող բաները թողնենք մի կողմ, բայց չէ, ուզում եմ նախկինում թեկուզ տեղի ունեցած զավեշտալի դեպքերից հիշեք, որովհետեւ հարսանիքների ժամանակ այն էլ հայկական։ Զավեշտալի դեպքերից ասեմ, ուրեմն իմ ընկերը անունը Հովանես է, Հովոն զանգեց, խնդրեց, որ ես գնամ իր բարեկամի հարսանիքին երկեմ, ինքը Ռոստովում էր այդ ժամանակ ապրում, ասեց Արսեն ջան, Ֆլորենսում առիթ ունենք, sense մի հատ էլ աղջկա անուն տվեց, մի հատ էլ չէ, եւ մեկ աղջկա անուն տվեց, ասեց որ իրա ծնունդն էլ է, կխնդրեմ որպեսզի մի հատ շնորհավորանքի խոսքեր իրեն ասեց եղավ, հիմա մտել եմ Ֆլորենսում երկել եմ, դուրս եմ եկել, արդեն այս մալականների այգի այդպես ոչ չէ, այդպես գալիս եմ դեպի Արամ Խաչատրյան փողոցի կողմ, զանգել է, բաս ջան, ինչ է եղավ, ասում եմ նոր երկեցել է, հոբո ջան, ասում եմ ախպեր, հələ մի րոպե, նորից զանգեց, ասում եմ ջան, զանգել եմ տղեկին, ասում չի եկե, ասում եմ ախպեր նոր մտա Ֆլորենս, երկեցել է այդ աղջկաներ շնորհավոր, ասում եմ ինչ Ֆլորենս, ասում եմ բա ուր պետք է գնայի, ասում եմ փարավոն ախպեր, ասում եմ հովո ջան, դու ինձ Ֆլորենս ես ասել, ոչ եմ ասեցի հարց չկա, մի հատ էլ կեթամնդակ երկեմ Ոչ եմ գնացի դել երկեցի, բայց Ֆլորենսի շփոթմունքը մատ հետաքրքիր հաջողություն բերեց, որտեղ մի 2-3 անգամ այդպես հրավերք եղավ այդի ներկաների երեխաների առիթներին ներկա լինելու, ոչ եմ հաջողություն բերեց իմ շփոթմունքը, էլի ապրի Հովոն։ Ապրեք դուք որ սխալ տեղ եք գնացել, բայց լավ անակնկալ է եղել այդ առիթի մասնակիցների համար։ Մեկ էլ հոп հայտնվում է Արսեն Գրիգորյանը, մի երկու երգ նվիրում գնում։ Հա, բայց այդ ում ծնունդն էր, այդ մարդը չկար այդտեղ։ Որովհետև ես այդ շնորհավորելուց զգացի, որտեղ մարդիկ նայեցին ու ասես մի տեսակ բան եղավ։ Հասկացա մի բան են չի, բայց դե ինչ արդեն շնորհավորել էի ու երգում է, արդեն ինչ որ պապիկի ծնունդ էր, չէ՞։ Չէ, հարսանիք էր։ Դե լավ որ հարսանիք ա եղել, աղջկա կողմը տղայի կողմին չի ճանաչել եւ հակառակը, չեն էլ իմացել այդ ում եք շնորհավորում։ Հա։ Հնարավոր է, գիտեք, չէ՞, մի ժամանակ հիշում եմ, մի հոգու ճանաչում էի, որ երբ մտքով անցնում էր, այդ մեր մտնում էր մի հատ զալ հարսանիքի, իր համար ուտում խմում դուրս էր գալիս։ Ասում եմ, կբռնվես մի օր կծեծենք ես, բա։ Ու տենց էլ բան չանեց, ոչ մի կողմից չէին ճանաչում։ Սիրուն շորեր ունի, տենց հագնում գնում էր։ Վայ, հաշիվը 1-0 է, հարսանիքների թեման երկրորդ հաջողությունն է ձեզ բերում, խաղում առաջ եք անցնում ինձնից, լսում ենք։ Ինձ թվում է ամենամեծ հաջողությունը այսօրվա, որ ձեզ հետ միասին հարցազրույցի մեջ։ Վայ, շատ շնորհակալ եմ։ Լսենք հաջորդ հարցը։ Այո։ Անուն ինչ է մեր։ 963։ Բայց կարող եք ինքներդ կնքել մի անուն, որովհետև մեր բոլոր հյուրերը գալիս են մի անուն դնում գնում են։ Բաբկեն մեր ախպերն է։ Բաբկեն ջան, լսում ենք երկրորդ հարցը։ Միջինում քանի րոպե երաժշտություն լսելուց հետո է բարձրանում մարդու տրամադրությունը։ Ո՞յ, հոգեբանական հարց է։ Բայց շատ արագ չի բարձրանում։ Եթե քո սիրելի երգն է, առաջին մի քանի նոտան աշխուժ միանում է։ Հիմա պրոստը չգիտենք որ մարդու մասին է խոսքը։ Միջինում դե։ Միջինում ընդհանուր հաշվարկում։ Միջինում, եթե քո սիրած երգն է լինում, հենց մի անգամից էլ Դա մի քանի վայրկյան է պետք ընդամենը։ Չէ՞։
Չէ, եթե միամիտ է լսում, ախր տարբեր պատասխաններ կարելի է տալ, տարբերակներ որ ասեր բաբկենը լավ կլինի։ Այ բաբու, ես ինչ ես անում դու մեր գլուխը բաբու։ Ինձ թվում է 30 վայրկյանից մինչև րոպե ու կես իմ կարծիքով։ Շատ ինչ որ լողացող պատասխան է, հա։ Բա, դիվանագիտությունն է։ Դիվանագիտություն։ Հետո էլ ասում են չկա դիվանագիտություն։ Լավ, եկեք, ես ասեմ 30 վայրկյանից։ Ես գրել եմ իմ տարբերակը, արդեն ես կպտտեմ, որ չմտածեն արտագրում եմ։ Ասեմ հիմա։ Որ հասկանալի լինի, պետք է ասեմ, քիչ շատ 30, ես գուշակեմ, 30-ից 30 վայրկյանից մինչև 1.5 րոպե մոտավորապես։ Այսպիսի լողացող, տատանվող ընդհանրական թիվ է գրել Արսեն Գրիգորյանը։ Ես ասեմ ձեզ 7 տարի լողորդ եմ եղել։ Հա, առաջի դասարանից մինչև 7-րդ դասարան։ Ջրի գնդակ եմ պարապել։ Ինչու դադարեցրիք։ Չգիտեմ, հա, փակվեց, ռեմոնտ էին անում, վերանորոգում էր։ Հետո արդեն հավես կորաբել է։ Կարևորը լողալ սովորեցի։ Լավ, եկեք լսենք ճիշտ պատասխանը, տեսնենք լողը ձեզ օգնել է, թե ոչ։ Լողալ թվերի մեջ նաև։ Միջինում 6-ից 9 րոպե շարունակ ուրախ երաժշտություն լսելը կարող է զգալիորեն բարձրացնել տրամադրությունը։ Կներեք, էլի իմ տրամադրությունը մի քանի վայրկյանում բարձրանում է։ Հերիք ուղղակի իմ սիրած երգը միանա, ես կսկսեմ պարել եւ ծափ տալ։ Բա այդ եմ ասում, նայած մարդ, այդ լողի հետ կապված նա անեկդոտ կա, ուրեմն հայրը մտնումատուն տենում է երեխեն խառը սպորտիվնի սպորտային պայուսակն է դասավորում, դասել եք, հա։ Վերջը ասում է, ես ինչ ես անում, տղա ջան ասում է, պապա, լողի մրցում եմ, ու ես հաղթելու եմ վստահեմ, ու այդ հաղթանակը քեզ եմ նվիրում։ Վայ, ասում է, մեռնեմ քո արևին, բալես, ճապաչում է, ճակատը, ասում է, գնա հաղթի արի բալես։ Օրը 3:08 ժամի տղեն գալիս է, անտրամադի, հա, ասում է, բալես, ինչ եղավ, ասում է, 79-րդ տեղը ընկա, ասում է, լավա չես խեղդում։ Այդա անունով օպերա կա, չէ՞։ Այո, Վերդիի օպերան է համանում։ Հիմա եկել է պահը ստուգելու, թե ինչ արագությամբ է բարձրանում իմ եւ իմ գործընկերների տրամադրությունը, գուշակեք, երբ երգում է Արսեն Գրիգորյանը։ Ճիշտ ասած, Այդա ջան, երբ որ քեզ տեսա, տես բոյո բուսաթով աղջիկ, գիտես, մի անգամից մի հատ երկ անցավ մտքովս։ Դու կանգնել ես յանա, յանա, քամիզանա, դոշետ բանա, հովներեսից զանա, զանա, վայել է տիրիդամ, բոյիտ մատախ, վայել է տիրիդամ, բոյիտ մատախ, աչքերը քո նռան հատիկ, համ սիրուն ես, համ խորոտիկ, հարի մեր տուն տոտիկ, տոտիկ, վայել է տիրիդամ, բոյիտ մատախ, վայել է տիրիդամ, բոյիտ մատախ, ջան։ Իմ տրամադրությունը բարձրացավ, առաջարկում եմ դիտողները գրեն իրենց տրամադրությունը բարձրացավ, պարեցին թե ոչ, բայց մենք շարունակում ենք երաժշտական։ Հա, լկա։ Այո, պետք է երգենք, գնացինք։ Էլի պետք է երգենք։ Այո։ Սենց վրա։ Այդա ջան, ճիշտ ասած մի հատ երգ եմ ուզում երգեմ, բայց նվիրվում է քեզ ոչ թե իմ կողմից, այլ իմ ընկերոջ անունից Դավիթի, որովհետև ինքը շատ հավանում է ձեզ, միշտ ձեր եթերների ակտիվ ունկնդիրն է, ու անպայման խնդրել է, որ այս երգը իր անունից նվիրեմ ձեզ։ Շնորհակալ եմ շատ։ Գեղեցիկ երգը Դավիթը նվիրում է Այդային։ Այսօր ես իմ յարին տեսա, թուխմազերը օլորացեր, բարև տվի, բարև չարա, տեսնես ինչու խրոված է, շարմաղ դեմքը կարմիր խնձոր, լուսնի նման բոլորացեր, սիրտը ելած աչքերը թած, անձրևի պես վարարացեր,
կայծակ դարած խփեց անցավ որոտի պես վրդոված էր Վա, Դավիթ ջան, ես էլ լսեց Շնորհակալություն հայտնենք Դավիթին Բայց գիտես, երկելու ընթացքում գիտեք ինչ անցավ մտքովս, կարող է բարևը չի կարել, բայց չի պատմի ինձ, հնարավոր է։ Այս երգը հենց ինքն էր ասել, որ երգը հենց այս երգը։ Ինչ որ մի բան եղել է, բայց չգիտեմ ինչ։ Ես վախենում եմ անցնեմ հաջորդ փորձությանը, կարող եմ մեկ ուրիշ Դավիթի կողմից էլ ուրիշ նվեր անել։ Բայց դուք իմացաք ես Դավիթ Նովա, որ մեկ ուրիշ։ Չէ, դե Դավիթ։ Բաբկենին հարցնենք, տնակ Դավիթ Նովա։ Տվյալները խնդրում եմ ռոբոտիկ ջան, փոխանցեք ինձ, տեսնեմ հետո է երգեր նվիրում։ Արսեն շնորհակալ։ Ռոբոտիկը Բաբկենի մականունն է, հա։ Կամ հակառակը։ Լսում եմ ձեզ։ Շատ սիրուն եք երգում, շնորհակալություն։ Մի քիչ հուզված էի Դավիթի կողմից, այդպես լավ չստացվեց։ Համել դիրքսը հարմար չի ճիշտ ասած։ Լավ, հաջորդ երգերը հաջորդ փուլում կերգենք ուրեմն։ Գնացինք, լսում ենք հաջորդ հարցը։ Այո։ Քանի երաժշտական հոլովակ է ներբեռնվում YouTube-ում մեկ օրվա ընթացքում։ Բավարի 750։ Շատ քիչ եք ասում։ Իդե ես չգիտեմ, 750։ Դուք շատ եք գրեք։ Ես շատ եմ գրում։ Ես գրում եմ 30 միլիոն։ Օրո, իդքո։ YouTube-ում, հա։ Ամեն օր 30 միլիոն նոր տեսահոլովակ։ Ինձ թվում է, այո, որովհետև հիմա հատկապես կարճ հոլովակներ տեղադրելու հնարավորություն ունի։ Հիմա դրա ես գիտեմ, թե կլիպերի մասին է խոսքը։ Դա էլ հոլովակ է, կարճ հոլովակ է ուղղակի, ռիլի ձևաչափով։ Եվ Արսենի կարծիքով 750, ինձ թվում միայն Հայաստանում 750 հոլովակ։ Չգիտեմ, լավ, ձեր տարբերակով 30 միլիոնն էլ է քիչ։ Լավ, Բաբկեն ջան, պատասխանիր։ Տեսնենք, Բաբկենն ինչ է ասում։ YouTube-ում ամեն օր ներբեռնվում է մոտ 2.6 միլիոն նոր տեսանյութ։ Ընդամենը։ Մի ով էր մոտիկ, ես ավելի։ Ընդամենը։ 3-0 Այդա ջան։ Ասա ջան։ Հա, ջան։ Այդ ուրիշ։ Երկու աստղում ինչպես հայտնվեցիք։ Շատ պատահական զանգով, մեկ զանգով։ Իսկ նախապես որոշված էր, որ Արսենի հետ պիտի երգեք։ Ճիշտ ասած, որ ինձ զանգեցին, ասացին, հենց հավես չկար, ընդհանրապես մասնակցության ոչ մի բանի մասնակցության հավես չկա։ Վերջ հետո ասացին, գիտեք, որ Արսեն Գրիգորյանն է, մենք Ռուբիկոնի Արսեն ենք ասում, խոճուճը։ Վերջը Արսենի հետ մենք միասին մեծացել ենք Քանաքեռում, երկուս էլ Քանաքեռից ենք, նույն դպրոցն ենք ավարտել, ճիշտ է, ինքը տարիքով մի քիչ փոքր։ Վերջը համել իմ ընկերոջս փոքր եղբայրն է։ Այդպես մի քիչ համոզիչ էր, հետո ասացի լավ էլի ուրիշ Արսեն։ Վերջը ես շուտ համոզվող եմ, ու այդպես համաձայնվեցի։ Արսենի հետ հեշտ է գործակցությունը երկու աստղում, այդ էքսպերիմենտալ համարները ոնց եք մտածում ու ձեզ հեշտ է տրվում դեմում լինել այդպեսին։ Ինձ թվում է, որ Արսենի հետ չլիներ մասնակցությունը, ես երևի շուտ արդեն կամավոր դուրս էի եկել։ Արսեն հետ այնքան հեշտ է, որ ոչ մի բան չարած իրար հասկանում ենք կես բառից արդեն, նույնիսկ փորձերի ժամանակ ոնց որ մի ձև մտածենք, բայց Արսենի մտքերը շատ գիգանտ մտքեր են, ներկայացումների մեջ նորամուծությունները իր մտքերը ավելի մեծ դեր են խաղում, քան իմ ես ընդհանրապես ենթակա մարդ եմ այդ պրոյեկտում, ինձ ինչ ասում են, այդ եմ անում։ Լավ, նոր հետաքրքիր Հա, կերպարներում է փորձում ձեզ։ Հա, բայց ապրի Արսենը շատ լավ է, բայց ահագին մենք լսող զույգ ենք, մեր ոնց ասեմ, մեր դասատուները ինչ ասում են, ընկեր Հովիկը, նա իրեն ոնց ասում են, այտենց լսում ենք։ Ճիշտ ասած չէի պատկերացնում, որ այսքան երկար կմասնակցենք, հետո որ տեսա զույգերին, շա երիտասարդ անունով այտենց մասնակիցներ ասեցի, ես ինչ սխալ բան արեց, ես ամենաշատը երկրորդ, երրորդ փուլից կհանեն, բայց եկավ հասավ են վիճակի, որ հասել ենք ֆինալի արդեն, շատ զարմանալի է, շատ ուրախալի, ճիշտ ասած ես այն ամենի ինչ որ համարում եմ 100%-անոց հաղթանակ արդեն ստացել եմ, որովհետև ես այդքան ուշադիր չեմ ինտերնետին, բայց երեխեքս աղջիկներս այնքան ուշադիր են, ու այդ կոմենտները, այդ բարի խոսքերը այնքան են ոգևորում ինձ ու այնքան ուրախ եմ
կոպիտ ասեմ, ոնց որ հոգեդարձ եղած լինի։ Ոնց որ շնորհակալություն այդ մարդկանց, որ գնահատում են ինձ։ Շատ ստացված զույգ է, շատ սիրով ենք հետևում ձեր զույգի ընթացքին։ Հաջորդ համարում ինչ որ նոր էքսպերիմենտ լինելու է, ինչի սպասենք։ Մեր հաջորդ երգը Ջեյմս Բրաուն Պավարոցի գիգանտ երգիչների կատարմամբ This is a man's world երգն է։ Ու հետաքրքիր համար է լինելու, շատ բան չասեմ, Ճակերտները չենք բացում անակնկալ թող լինի հեռուստադիտողի համար, բայց ես պիտի խնդրեմ մի հատված։ Այդ երգից։ Այո։ L'uomo rincorre il potere ma poi non sa che il grande limite ad essere come si para nel palmo stringe un'idea che non vive che nella sua fantasia volle Ալավել չեմ ասի, այդ երկեցի, ոնց որ երկու աստղ չի, որ երկեմ։ Անես չմտածեք բարերը չեմ հիշում, se non si accorge che poi nulla più senza te si vive solo per sé։ Այդպիսի բաներ։ Հա, այսպես որ երկեք կանցնեք հաջորդ փուլ։ Չգիտեմ։ Կանխատեսումներ։ Ճիշտ ասած արդեն ես իմ համար չեմ ուզում ասեմ, այդ լավ բաներ գրող մարդկանց համար եմ ուզում ասեմ, որտեղ որ չանցնեմ կամա չեմ հետո։ Իսկ ֆավորիտ զույգը ձեր ո՞րն է։ Ֆավորիտ զույգը իմ համար չեմ կարող ասեմ։ Ռաֆայել Երանոսյանը եւ Լիլիթ Կարապետյանը։ Բայց նրանք արդեն կապ չունի, իմ համար ֆավորիտ զույգ է։ Օրինակ շատ սիրում եմ Ռոբին Կոլոյան եւ Անիին, շատ եմ իրանց համ իրանց մարտեսակն եմ շատ սիրում, համ էլ իրանց կատարումներն է հետաքրքիր է, իրենք էլ նենց լավ մարդիկ են։ Չգիտեմ, անկախ ինձանից սիրում եմ։ Ձեզ արժանի մրցակից։ Արժանի մրցակից բոլորն էլ արժանի են։ Իսկ ով է ամենաանաչար ժյուրին։ Ճիշտ ասած, մի քիչ ժողովրդական խոսքով ասեմ, սաղ ասում են ոնց որ քլունգը ֆռում է գարիկի վրա, բայց ասեմ ձեզ գարիկը շատ ճիշտ դատող օբյեկտիվ է։ Հա, շատ։ Ուրեմն Վարդանը Բադալյան։ Հայտարարում եմ ես։ Կադրից դուրս չեք պատկերացնի ինչ է անում։ Ես եւ Արսենը Գրիգորյան մի կերպ ենք մեզ զսպում։ Վարդան ջան, եթե հաղորդման ընթացքում այդքան ակտիվ չեղաք, չեմ ներելու ձեզ։ Ա, ինչ ակտիվ եմ, ես Վարդանի 0.25%-ն եմ ակտիվության։ Ձեզ հաջողություն ենք մաղթում, նոր էքսպերիմենտներ, որովհետև իսկապես շատ ստացված զույգ է, շատ մեծ հաճույքով ենք հետևում։ Շատ սիրում ենք ձեր զույգին։ 3-0 է հաշիվը։ Այո։ Կարակ մարսանեք մի հատ էլոին հավասարվի։ Քանի տարվա պատմություն ունի հայկական դուդուկը։ Ինչ թվում է այս հարցով պետք է դիմենք Կամո Սերանյանին։ Չգիտեմ։ Ես օրինակ գիտեմ, որ ուրարտական ժամանակահատվածում դեռևս տարբեր քանդակներում դուդուկանման գործիքը պատկերված եղել է։ Բայց դա մեր թվարկությունից առաջ է։ Դուդուկ նվագի հարսանիքի օրը իրա։ Անձամբ ինքն է նվագել։ Չէ։ Մեր Կամոյի պապերն են նվագել։ Կամոյի վիզան որ չի ստացվել, տենց դուդուկ ուղարկել անդ նվագել են էլ։ 2000 ես էլի մեծ թիվ եմ գրել։ Այսօր պարտվում եմ խայտարակ։ 2000 տարվա պատմություն ունի ըստ ասոյի եւ իմ կարծիքով 4500 տարվա։ Դու ոնց որ հաղթեցիր այդ։ Ես խեղճ։ Պապկին։ Ըստ որոշ տվյալների, դուդուկը դեռևս գործածվում է մեր թվարկությունից առաջ 1200 թվականից, այսինքն այն ունի մոտ 3000 տարվա պատմություն։ 4-0 ջախջախիչ հաղթանակով ես էլ խեղդվում եմ արդեն այս պարտության ծանրությունը սրտիս վրա։ Ասու ժողովրդականից հեռացել ենք մենք ազգովի, թե դա թվացյալ պատրանք է, որ շեղվել ենք ժողովրդականից։ Չէ, հեռացել ենք ահագին։ Ահագին հեռացել ենք։ Ճիշտ ասած, գիտեք, մեկ-մեկ ինձ թվում է, որ ոնց որ անվերադարձ ենք հեռացել, ոնց որ ինձ թվում է չեն վերադառնալու ակունքներին, բայց
կյանքը ամեն ինչ կբերի կգցի իր տեղը, նորից կհասկանան մարդիկ, որ որպես ազգ մենք ազգ ենք մնացել մշակույթով, մեր խոսքով, մեր գիտությունով, ազգապահպան ամենակարևոր բաներից մեկը մշակույթն է։ Եթե մոռանանք, ուրեմն կմոռացվենք, բայց մենք դժվար մոռացանք, որովհետև այս մեր արվեստը միշտ անկում ապրել, նորից վերադարձել է, կյանքի է կոչվել, հանուն նրա, որ մենք որպես ազգ շարունակենք ապրել այս աշխարհի վրա։ Դասավանդում եք, չէ՞։ Հիմա ոչ։ Հիմա էլ չէ։ 2 տարի արդեն, 2 թե 3 տարի չեմ դասավանդում։ Իսկ երբ դասավանդում եք, ինչի վրա եք շեշտը դնում։ Առաջնահերթությունը իմ մոտ միշտ եղել է մարդ տեսակը, առաջինը միշտ ավելի շատ կյանքից էինք խոսում, որ ոնց կարելի է ապրել, որպեսզի երգել այդքան կարևոր չեմ համարել, այսինքն կարաս մի նոտա սխալ երգես, բայց որպես լավ մարդ իրավունք չունես միսանցի վատի կողմը լինել։ Շնորհակալ եմ շատ, ձեզ հաջողություն երկու աստղում, հուսով եմ, որ կհասնեք եզրափակիչ եւ մի բան էլ ավելի, որովհետեւ իսկապես արժանի եք, եւ ձեզ դեռ կտեսնենք նոր տեսահոլովակներով գուցե նոր ինչ-որ կատարումներով, եթե ունեք այնպիսի մտքեր, կարող եք կիսվել մեզ հետ մինչև։ Ես ու Արսենը այդպես մտքեր ունենք, որ միասին երգեր թողարկենք, հա, տեսնենք ոնց կստացվի։ Հիանալի դուետ, իրարից այդքան տարբեր, բայց եւ իրար շատ լավ հասկանում եք։ Խաղաղություն լինի, ամեն ինչ կլինի։ Բոլորիս խաղաղություն, աշխարհին խաղաղություն, այսպես պարտված էլ, ջախջախված էլ փակում եմ եթերը, դեմքիցս էլ երևում է արդեն, ինչ տխուր եմ։ Կհանդիպենք։ Թիվ թվաբանություն, ճիշտը կռահելու հմտություն։